אם סירי דיבאז'אנו פנרין אסומם ברי לויס יב וולו שלם ווסט אייסור צר הד גיספם הצטחלו מיוריש דלברקוב יבס פייץ מינץ הצטחלו גורצורוצ'ן נאנסנלון קאסם ווס אורי יתר איז'אמנק צ'י נקטל ווס מרטיק קיין קומנטנר אינגרל Նամանավանդ ես ինձ մի քիչ բաց զգացի, որ չէի նկատել Նադյայի գրած կոմենտը, որ այդ օրը իրա ծննդյան օրն էր, դրա համար ուշ միացավ ինձ, այնպես որ Նազիա ջան, ուշացումով ծնունդը շնորհավոր, քեզ ամենայն բարիքներ, ուսմանդ մեջ հաջողություն, մամայի պապայի սրտով բալիկ մեծանաս, լավ աղջիկ մեծանաս։ Ես էլ էսպես չեմ կարող անտեսել, քանի որ դու իմ ամենափոքրիկ ու ամենաակտիվ բաժանորդն ես, Նադյա ջան։ Հիմա անցնում ենք հացթխելու գործողությանը։ Ճիշտն ասած, հացթխելը իմ համար չափից շատ սիրելի գործ է, անչափ շատ եմ սիրում հացթխել։ Ու մանավանդ ես վերջի հատվածում հացթխելու ժամանակ հիշողությունների գիրկն եմ ընկնում։ Քանի որ հացթխելը սովորել եմ իմ լավ ու բարի տատիկից։ Տատիկս գյուղում էր ապրում, մենք ամառները գրեթե միշտ գյուղ էինք գնում, իրանց մոտ մնում, իրանց մոտ լավ էր, իրանց մոտ հետաքրքիր էր, ու ընթացքում էլ հասցնում էի տատիկից հետաքրքիր բաներ սովորեմ։ Նա մանավանդ հացթխելը շատ էի սիրում ու անընդհատ հետաքրքրվում էի, այսպես ասած։ Իմ տատիկը հացը միշտ թխում էր թթխմորով, ինք հիշում եմ, այսօրվա պես հիշում եմ, խմորը դնում էր ապակյա տարայի մեջ ու այդպես պահում, ու հացթխելու ժամանակ ոչ խմոր իջեր օգտագործում, ոչ մի բան, դե նա մանավանդ բոլորս էլ գիտենք, չէ, եթե հաց թխել ենք, հաց թխելու հետ շփվել ենք ու առնչվել ենք, գիտենք, որ նամանավանդ մատնաքաշը, հիմնականում մատնաքաշի հիմնական բաղադրիչը, այսպես ասած, թթխմորն է։ Հիմա այսօր էլ նորից հիշողություններից գիրկն ընկնելով, թխելու եմ մատնաքաշ, հիշելու եմ իմ լավ ու բարի տատիկին, ձեզ էլ խորհուրդ կտամ իմ ակտիվ բաժանորդներ, սիրեք միշտ, հարգեք ձեր տատիկներին, տատիկներիս թանկ ու բարի մարդիկ, մեր կյանքում ինձ թվում է միշտ էլ կմնան տատիկ պապիկները։ Հիմա անցնում ենք բուն մատնաքաշ թխելու։ Ուրեմն, ասեցի չէ, որ թթխմոր ես չունեմ, բայց պիտի փորձենք ստանանք թթխմոր։ Թթխմորի ստացման համար մեզ անհրաժեշտ է լինելու գող ջուր, շաքարավազ և խմորիչ։ Մաղս մոռացել էի բերեմ։ Նախորդ իմ տեսանյութերի ժամանակ ինձ շատ հարցրեցիք, որ թթխմորիչն եմ օգտագործում, այս անգամ որոշեցի ցույց տամ հենց անմիջապես իր տուփը, որպիսի այդ հարցեր չառաջանան։ Հիմա այսպես ասած փորձում ենք ստանալ խմորիչ, ակտիվացնելու ենք մեր խմորիչը, որը ստանանք արհեստականորեն այսպես ասած թթխմոր։ Դե բոլորս էլ գիտենք, որ խմորիչն ու շաքարավազը իրար լավ օգնում են, որ ակտիվանան, տարածվեն ու ստանանք մեզ անհրաժեշտ խմորիչը։ Ուղիղ եթերի ժամանակ տիկին Ռոզան էլ ինձ հարցրեց հաց թխելու մասին, ես էլ որոշեցի, քանի որ իմեջում ունեմ, չէ, նկարահանած թե բատոն, թե սովորական հաց, այսօր էլ որոշեցի նկարահանեմ մատնաքաշ և ինչու չէ նաև ընկնել հաճելի հիշողությունների գիրկը։
Հիմա մի բաժակ ջրի մեջ գովից մի աննշան տակ, լցրեցի տեսակ, մի լավ լիքը թեյի գդալ, շաքարավազ և նույնքան էլ խմորիչ, հիմա էլ մաղելով իհարկե, պարտադիր մաղելով, ավելացնելու եմ ալյուր, որ ստանամ խտոտ զանգված, խիտ ծորուն զանգված, որ ստանամ, հիմա հարեմ, այ խմորիչս ենքան լավն էր, հլնա եք արդենի սկսկսեց ակտիվանալը, բայց սա ակտիվանալ չենք համարելու, քանի որ մեզ պետքավոր ինքը ծավալով երկու երեք անգամ գոնե մեծանա, այդ իսկ պատճառով է խորդ կտամ խմորիչի ակտիվացման ժամանակ, տարան ընտրեք մեծոտ տարա, որ չգա, չթափի և այլն և այլն, իհարկե թող ինձներ են գիտակ մարդիկ, ես ասում եմ սկսնակների համար, ինձ թվում է բավականա, հիմա հարեմ, ու արդեն, ինքը որ ոչ խմոր լինի, ոչ էլ խմորանման զանգված, պիտի ստանանք բավականին հարդ, որպիսի կարողանանք ունցել մեր խմորը, հիմա ես արդեն ստացա այդ զանգվածը, այդ տեսեք այսպիսի ծորուն զանգված ենք ստանալու, ինքը պիտի բավականին հարդ լինի, չգիտեմ տեսախցիկը կֆիքսի թե ոչ, լավ հարելուց և գնդիկներից ազատվելուց հետո մեր տարայ բերանը փակում ենք, քանի որ եղանակը ցուրտա, իհարկե ծածկելու ենք, դնենք տակ տեղ և հիմա ժամանակը ֆիքսեմ, տեսնեմ ինչքան ժամում ինքը կհասցնի հասունանալ։ Հիմա խմորիչն ակտիվացնելուց հետո անցելա ուղիղ 45 րոպե ու հլնայեք ինչպիսի ծակոտիկներով հարուստ զանգված եմ ստացել, այ եթե տեսախցիկը կֆիքսի թե ոչ, համենայն դեպս ստացել եմ ճիշտ խմորիչ, խմորանման զանգված, հիմա արդեն անցնելու ենք մեր խմորի հունցմանը, զանգվածին ավելացնելու եմ աղ, աղը ձերքով, որպիսի հասկանամ, խմորն էլ եմ ձերքով հունցելու, որպիսի ձերքիս տակ զգամ, տեսնեմ ինչ եմ հունցում, ոնց եմ հունցում, ինչ աստիճանի պիտի լինի, բայց մատնակաշի խմորը մի քիչ տարբերվող խմոր ա լինելու, հիմա կասեմ թե ինչու, իրան շատ պինդ չենք հունցելու, որպիսի իրա տեխնոլոգիան ընդհանա ճիշտ, այսպես ասաց, փափլիկ սիրուն խմոր ենք հունցելու, ես ինձ մոտ ունեմ մի բաժակ նորից գոլից մի քիչ տաք ջուր, կավելացնեմ մեր խմորանման զանգվածին, ձերքով այսպես մի լավ հունցելու է, նորից լավ հունցելու ենք, ստանալու ենք կիսաշաղված խմոր, մեզ թվալու ա, որ խմորը չստացվեց, բայց դա նորմալ ա, քանի որ մանավանդ եթե փոքր չափաբաժին ենք պատրաստում, իրան հարմար ա,
տեղափոխեց սեղանի վրա։ Իսկ եթե բնականա, չէ, ես հիշում եմ գյուղում տատիկս տաշտի մեջ խմոր էր հունցում, մի ծայրից մի ծայրը լավ հունցելով առաջանում, հետո փրիտխած հացը արդեն բավականին ուրիշ համ ուղոտով հացա ստացվում։ Հիմա ես տեսնում եմ, որ իմ խմորը պատրաստա։ Այսպիսի ծորուն ու կպչուն խմոր պիտի ստանանք, բայց քանի որ չափաբաժինը փոքր է, ես տեղափոխելու եմ սեղանի վրա։ Իսկ եթե մարդ եք, դուք էլ պատրաստում եք մեծ չափաբաժնով, ապա ձեր կողքը ջուր պահեք, ձեռքերը կամ ջրոտեք, կամ թեթևակի բուսայուղով ցողեք ու հունցեք մոտ մի 10 րոպե։ Բայց թե նորից եմ ասում, քանի որ ես տան պայմաններում եմ պատրաստում ու փոքր չափաբաժին, ես մի քիչ ուրիշ տիպով եմ պատրաստելու։ Հիմա սեղանի երեսին շատ աննշան բուսայուղ կանեմ, պատրաստի խմորս նայեք ինչքան ինքը շաղված առաջի հայացքից չստացված խմորը։ Նորից եմ ասում, այդ տեսքից չվախենակ։ Հիմա սեղանին տեղափոխելուց հետո հունցելու ենք մի քիչ, այսպես, և հունցելուց հետո դեռ մի բան էլ ծեծելու ենք, որպեսզի մեր խմորը ծեծելու հաշվին էլաստիկությունն ու խտությունը տեղը գա, այլ ոչ թե ավելորդ առյուր լցնելուց։ Սա ևս համարում եմ մի գաղտնիք, այսպես իրան ծեծելու ենք մոտ 50 անգամ։ Հիմա ծեծեմ, վերջացնեմ ու շարունակենք։ Հիմա խմորս այսպես բավականին լավ ծեծելուց հետո նայեք արդեն ինչքան լավ էլաստիկ տեղը տեղին խմոր ստացա, ինչը վկայում է, որ արդեն պատրաստա ու ինքը բավականին լավ որակը տեղը խմոր ստացա ու հունցելու գաղտնիքն էլ եմ, չէ, նախորդ տեսանյութերում էլ եմ ասել, այսպես ծրարանման հաճելի է, որ իրանց առաջ բերենք։ Մի խոսքով, հիմա խմորս արդեն պատրաստ է, իհարկե թասը մաքրել եմ խմորից, հիմա կտեղափոխեմ թասի մեջ, որ ձիթայուղով պատեցի, այսպես մի քանի անգամ կպտտեմ, որ ինքը բուսայուղով պատվի ամեն կողմից, քանի որ հացի խմոր Հիսուս Քրիստոսն էր, կասենք, բերանը կծածկեմ, կծածկեմ տաք սրտիքով, կսպասեմ ժամ ու կես, մինչև հասունանա։ Անցավ ուղիղ ժամ 40 րոպե ու հլնայեք իմ խմորը բավականին հասունացել է, և ժամանակնավոր մեր լորվա բարբարով ասած խմորը նստացնենք, որ ինքն իր միջի գազերը թողի, մի անգամ էլ հասունանա, և արդեն թխենք։ Հիմա իրան այսպես լավ
սիրում նստացնում ենք ու տեսեք արդեն վստահ գիտեմ, որ հացերս արտակարգ են լինելու, քանի որ լավ որակյալ խմոր եմ ստացել, նորից փակեմ, նորից ծածկեմ սրբիչով, սպասեմ մի քիչ էլ հասունանա և շարունակենք։ Հիմա երկրորդ անգամ, որ արդեն մեր խմորը նստացրեցինք, մեր լորվա բարբարով ասաց, ինքը նորից բարձացավ, հիմա ժամանակն է, որ անցնենք հաջորդիվ գործողություններին, դե ասեցի չէ, որ մեր մատնակաշի խմորը մի քիչ ձերքեր են կպչող խմորը լինելու, այդ իսկ պատճառով ես գերադասում եմ աշխատել բուսայուղով, ձեզ էլ խորհուրդ կտամ, աշխատեք բուսայուղով։ Հիմա ձերքերը, այս դեպքում հարմար էր տապակը բուսայուղով ձերքով պատել, որ միանգամից ձերքերն էլ բուսայուղոտ լինեն։ Հիմա այսպես իմ խմորս երևի թե երկու մասի կբաժանեմ, կստանամ երկու գունդ, այսպիսի փափլիկ, սիրուն գնդեր կստանամ, կծածկեմ պոլիեթիլենային թաղանթով կամ սրբիչով, կսպասեմ 20-25 րոպե, մի քիչ էլ գնդած ժամանակ իրանք հասունանան, այսպես, ու արդեն մատնակաշի տեսքը կտամ։ Որոշակի ժամանակ անց, երբ արդեն մեր խմորի գնդերը գնդած ժամանակ հասունանում են, առանձնացրել եմ մեկ ձվի սպիտակուց, կավելացնեմ մի քիչ բուսայուղ, իրան այսպես լավ կհարեմ, լավ հարելուց հետո գնդից կառանձնացնեմ սննդային թաղանթը ու հլնայք գունդը ինչքան լավ հասունացելա, տեղը տեղին լավ հասունացելա։ Հիմա արդեն ձերքերը այդ զանգվածի մեջ կթաթախենք, այսպես երեսին լավ կտարածենք, երեսով մեկ ու մեր հացի գնդին տալու ենք մատնակաշի տեսք, ինձ մոտ մեկը, այս մեկը ոնց որ թե կլորավուն ստացվեց բացվածքը, այսպես, մյուսը կփորձեմ օվալաձև բացեմ ու ձեռքերով այսպես իրան լավ սեղմելու ենք, որ մատնակաշի նախշը վրան լավ երևա, այսպես։ Լավ պին դամուր սեղմելու ենք։ Ուտանք մատնակաշի նախշ, ցանկության դեպքում կարող եք նախշը տալուց հետո էլ թողնել, որ նորից գունդը հանգստանա, բայց ես արդեն տեսնում եմ, որ իմ խմորը բավականին որակով հասունացած
խմորաստացվել, այդ իսկ պատճառով տեղափոխելու եմ ջեռոց, թխեմնախորոք տակացված ջեռոցում, 220 աստիճանի տակ, երևի թե 15-ից մինչև 20 ժոպե, այդ դնեմ ջեռոց, ժամանակը կվիկսեմ, և իհարկե վերջում կասեմ, հիմա շատ կարևորա, որ այս նախշերը լավ ամուր տանք, որ ինքը թխվի, հիմա դնեմ ջեռոց, թխեմ և վերջնական տեսքով միանամ ձեզ։ Այս մյուս գունդն է, բացեցի օվալաձև, ավելի մատնակաշին նման, հիմա այն սկզբինը թխվի, հետո էլ սա ու արդեն վերջնական տեսքով միանամ ձեզ։ Թխվելուց հետո հացն ունի այսպիսի տեսք, թխվեց ուղիղ 15 րոպե, հիմա սպասեմ մյուսն էլ թխի, միջուկն էլ կտրեմ և վերջացնենք։ Որոշակի ժամանակ անց հացերս արդեն թխվեցին ու հլնայեք իրանք ինչքան լավ տակից գլխից լավ թխվեցին, բավականին թեթև, բավականին ստացված հացեր, հիմա կցանկանամ կտրեմ, ճիշտա նոր հացին դանակ չեն տալիս, բայց սա կցանկանամ դանակով կիսեմ, որպիսի միջի ծակոտիկները լավ, այսպես ասած, տեսնենք, հիշում եմ տատիկս միշտ ասում էր, նոր հացին դանակ չեն տալիս, ու հլը նայեք դուք ես հացին, ինչքան լավ, ինչքան փափլիկ, նայեք, բավականին ստացված, համը տեղը, տեսքը տեղը, հաց եմ ստացել, դե էլնի ինչ նոր հաց, առանց պանիրի, առանց կանաչու, առանց թթվի, այնպես որ այսօրվա համար այսքանն եմ նախատեսել, եթե հավանեցիք լայքեք, կիսվեք ընկերների հետ, հարցերի դեպքում գրեք, սիրով կպատասխանեմ, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։